69 տարի առաջ կոպապը Վանա Բերդի տակ կամ Դերձորի ճանապարհին կամ Կարսի մատույցներում նա ատակվեց։ Նա ատակվեց, որովհետև հայ էր։ Մենք այսօր իրավունք չունենք ոչ բարոյական, ոչ էլ հոգեկան մոռացիան մատնելու նրանց հիշատակը, նրանց վրեժը, նրանց ցավն ու մորմոքը։ Դրա համար մեզ շատ բան պետք չէ, դրա համար մեզ պետք է հայ մնալ, չտարվել օտարամոլությամբ, չսիրել ոսկի ու արծաթ։ Մեզ հայ մնալու համար շատ քիչ բան է պետք։ Պարզապես ճանաչենք հայրենիքն ու սիրենք այն։ Պայպայենք մեր պապերի վերջին շնչում մարող աչքերի կարոտը, երկիր վերադառնալու լույսը։ Այսօր Վանիս խոստացիր ինքդ քո մեջ և ապա իլուր աշխարհի, որ հրաժարվում ես օտարամոլությունից ու սիրելու ես սեփականը, սեփական մշակույթը, որ պապերիդ արյուն քրտինքով բարձրացավ ու պահպանվեց և հասավ մեզ։ Հասավ, որ մենք էլ փոխանցենք մեր ժառանգներին, բայց մենք օտարամոլությունից կուրացել ենք ու ծիծաղում ենք ավանդույթների ու առասպելների, Սանասարի ու Բաղդասարի, Չոլայի ու Գալեի, Նազարբեկյանի, Բեկ-Պիրումյանի, Համբերյանցի ու Բաբաջանյանի վրա։ Իսկ այսօր ավելի վատ է, թող չգնային իրենց համար սկզբունք դարձած, անարգում են հերոսների գերեզմանները։ Հիշիրով հայ, քո պապը Սուլ և քո պապի պապը այսօրվա Հայաստանի համար նահատակվեցին, Սուլուխի կամուրջը կամ Մուսալեռը իրենց համար մի նոր գողգոթը դարձնելով։ Մի նման վիր կետադարձին կամ ավեին, հիշիր, ուղիղ 99 տարի առաջ քո պապը վրեժը օգում փակեց աչքերը։ Իմ հաստ ու բարակ, վատեցին ու բշեցին, բշեցին տվին կրակ, ներկեցին ձոր ու բարձրունք, քանդեցին երկինք մի լուրդ, մորտեցին մի ժողովուրդ, հացառատ մի ողջ աշխարհ, սարքեցին փշրանք, նշխար, սուրբ նշխար, շան բերանում, ուզեցին մեկ հայ թողնել և այն էլ թանգարանում, կարունա ձունը արել։ Երբ Գևոր Չաուշի հիշատակին կկատարի Անդրանիկ Սարգսակյան Մանուկյանը։